Հարգելի հայրենակիցներ, ընդամենը րոպեներ առաջ հայտնի դարձավ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստել է շատ կոշտ հայտարություն և հանդես եկել, որով դիմել է ադրբեջանցի իր գործընկերոջը և սաստելու կոչեր հնչեցրել։ Այս կոչը մեծ իրարանցում է առաջացրել Ադրբեջանում, հատկապես ռազմաքաղաքական ղեկավարության մոտ։ Ինչ է ասել Պուտինը, որ նման վիճակի հասրել Ալիևին։ Հարգելի բարեկամներ, նախ շատ կարճ նշենք, որ այսօր տեղի ունեցավ հայրիս համար ողբերգական դեպ, քանզի մենք ունեցանք կորուստներ։ Պաշտպանության նախարարությունը ընդամենը րոպեներ առաջ արդեն նոր տեղեկատվություն տարածեց և նոր մանրամասներ հայտնի դարձավ տեղի ունեցած հրաձգությունից և ադրբեջանցիների սադրանքներից։ Ինչպես գիտեիք, օգոստոսի 16-ին ժամը 18:10-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական անգամ դիմել է սադրանքի տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ բացելով հայ-ադրբեջանական սահմանի գեղարքունիքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Ծավալված ինտենսիվ ողորաձգության հետևանքով հակառակորդի կրակոցից մահացու հրազենային վիրավորում էր ստացել արդեն Հայաստանի զինված ուժերի Էն զորամասի զինծառայող 2002 թվականին ծնված շարքային Արման Հովանեսի Հակոբյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորուսյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Նշենք, որ հայկական կողմի ձեռնարկած պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդն ունի առնվազն 3 զոհ և վիրավորներ։ Բարեկամներ, ինչպես գիտեք, դրանից առաջ Ադրբեջանը կրկին անգամ դիմել էր սադրանքի, որի ընթացքում արդեն զոհվել էր ենթասպա մեր հերոսներից մեկը։ Սիրելի բարեկամներ, այժմ բունեության մասին։ Ինչով է պայմանավորված Ալիևի այս սադրանքները և ինչն է ստիպել նախագահ Պուտինին, որպեսի վերջինս գնա նման կտրուկ քայլերի։ Հայտնի է, որ Ալիևը հանդիպելով Պուտինի հետ և տեսնելով, որ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության ղեկավար Շոյգուն Հայաստանի իր գործընկերոջը հանձնել է Դաշույն, խորհրդանշելով Հայաստանի վերազինումը, գնացել է սադրանքի, ինչը բնականաբար դուր չի եկել նաև Վլադիմիր Պուտինին։ Վերջինս պատրաստել է հայտարություն, որով դիմել է ադրբեջանցի իր գործընկերոջը։ Ես ցավում եմ, բայց պարոն Ալիևը գնալով սրում է իրավիճակը։ Մենք վերջին զգուշացումն ենք տալիս նրան և հայտարություն տարածելով վերջին սաստիչ խոսքերն ենք հնչեցնում։ Շատ ենք ուզում, որպեսզի մեր գործընկերները ուշադիր հետևեն և խիստ հեռատեսորեն վերաբերեն այս տողերին։ Ռուսաստանի Դաշնությունը մշտապես եղել է Ադրբեջանի բարեկամ երկիրը։ Ռուսաստանը բարեկամական և դաշնակցային հարաբերություններ է ունեցել թե Ադրբեջանի և թե Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Իհարկե, Հայաստանի Հանրապետությունը մեր ռազմավարական դաշնակիցն է, սակայն Ադրբեջանը որևէ հիմք չունի դժգոհելու մեր գործողություններից և մեր արտաքին քաղաքականությունից։ Ռուսաստանում են բնակվում միլիոնավոր ադրբեջանցիներ, որոնց համար մեր երկիրը դարձել է իրենց սեփականը, և նրանք իրենց զգում են Ռուսաստանում ինչպես տանը։ Ռուսաստանը մշտապես եղել է խաղության բնագնացը և արել հնարավոր ամեն բան, որպեսզի յուրաքանչյուր խնդրահարույց հարց լուծվի առանց զենքի, զինամթերքի, խաղաղ բանակցային ճանապարհներով։ Սակայն վերջին օրերին մեր գործընկերները փորձում են սրել իրավիճակը և դուրս գալ այդ խաղաղ բանակցություններից։ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք մեր ռազմաբազան և ի պաշտոն է պարտավոր ենք պաշտպանելու Հայաստանի սահմանները, քանզի դա ուղղակիորեն ազդում է նաև Ռուսաստանի սահմանների վրա։ Մեր գործընկեր պարոն Ալիևը շատ լավ տիրապետում է յուրաքանչյուր դետալների և գիտե, որ յուրաքանչյուր նման քայլերից հետո արձագանք է լինելու։ Մենք ուզում ենք պաշտոնապես արձանագրել, որ մեր բոլոր ջանքերը, որոնք միտված են խնդրի բանակցային խաղաղ լուծմանը, մեր որոշ գործընկերներ փորձում են ձախողել։ Խոսքը մասնավորապես վերաբերում է ադրբեջանական կողմին։ Մենք չենք ուզում կոնկրետ մեղադրանքներ հնչեցնել հենց Ադրբեջանի ղեկավար Ալիևի հասցեին,
Կանզի շատ լավ հասկանում ենք, որ կան որոշ ուժեր, որոնք փորձում են տարածաշրջանում հրահրել խժդժություններ, փորձելով ամեն կերպ խաթարելու խաղաբանակցային գործընթացը, քանզի նրանց այստեղ պետք է ցնցումներ և պետք են սահմանային նման լարուներ։ Մենք վերջին զգուշացումն ենք տալիս մեր գործընկերներին և հատկապես ադրբեջանական կողմին։ Մենք որևէ կերպ չենք հանդուրժի, որ Ռուսաստանի Դաշնության հեղինակությունը ինչ-որ ուժեր փորձեն արժե զրկել։ Մենք վերջնական օրդորում ենք, որպեսի կողմերը հարցին մոտենան խաղաղ ու բանակցային ճանապարհով, իսկ նախագահ Ալևին վերջին զգուշացում ենք տալիս, որպեսի նա լինի հեռատես և հասկանա իր գործողությունների հերթականության արդյունքը։ Բարեկամներ, ահա այս տողերով է պատրաստվում հանդես գալ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ընդամենը մի քանի օր անց։ Այս մասին գրել է ռուսական կարդինալ Տելեգրամյան ալիքը, որը իր աղբյուրները ունի Կրեմլից։ Սպասենք հետագա զարգացումներին և հույս ունենանք, որ այս ամենը կլինի իրական և Պուտինը ի վերջո կհասկացնի Ալևին, որ սադրելով Հայաստանին սադրում է նաև Ռուսաստանի Դաշնությանը։ Հարգելի բարեկամներ, նշենք, որ ադրբեջանական զորքերը այս պահին ուղիղ նշանառությամբ ինտենսիվ կրակում են Գեղարքունիքի Կութ և Նորաբնակ գյուղերի վրա։ Մարդու իրավունքների պաշտպանի խիստ կարևոր հայտարությունը բնակիչները փորձում են պատասպարվել։ Ադրբեջանական զինված ուժերը այս պահին ուղիղ նշանառությամբ կրակում են Գեղարքունիքի մարզի Կութ գյուղի վրա, ուղիղ կրակում են նաև Նորաբակ գյուղի վրա։ Այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Կրակոցները ինտենսիվ են ու տարբեր դրամաչափի զինատեսակներից, բնակիչները փորձում են ստիպված պատասպարվել։ Ադրբեջանական զինված ուժերի այս արարքները հանցավոր են և ուղիղ դիտավորությամբ ուղված են մարդկանց կյանքի զրկելու ու խաթարում են մարդկանց անվտանգությունն ու խաղաղությունը, նշել է Արման Թաթոյանը։ Հարգելի բարեկամներ, չմոռանանք նաև նշել, որ այստեղ շատ կարևոր անելիք ունի նաև ՀԱՊԿ-ը, որի անդամներ Հայաստանի Հանրապետությունը և հանրության մոտ շատ խիստ արդեն տարակուսանք է հայտնվել, թե ինչու է լռում ՀԱՊԿ-ը, քանզի ընդամենը վերջերս նրանք ասել էին, որ Հայաստանը պետք է հարցը լուծի այնպես, ինչպես որ օրենքն է պահանջում։ Իսկ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը Ստանիսլավ Զասին, որը հանդիսանում է ՀԱՊԿ-ի ղեկավարը, տետատետ հանդիպման ժամանակ ի պաշտոնը հայտարել էր, որ Հայաստանը այլևս չի զսպելու իր զորքերը և չի ընդունելու ադրբեջանական ոչ մի սադրանք, ու պատասխանը լինելու է ավելի քան համապատասխան։ Եվ այսօր տեսնում ենք իրավիճակը, հույս ունենանք, որ ի վերջո հայկական կողմը կարողանա զսպել Ադրբեջանին։